Ես պատասխանեցի ձեր այն հարցին, թե ինչ է բայց դուք ասցիք նաև, որ Խոնձաձուլարանի կազմակերպությունը ներկայում ունի բնապահպանական խնդիր եւ կազմակերպական խնդիր, ես հիշում եմ, որ դրանք ուծելի հարց են։ Պարոն Խաչատրյան, մամուլը ահաբանում է, որ չինական մենք ունեցել ենք քննարկումներ այն անձանց հետ, ովքեր հանդես են գալիս այդ նախաձեռնության կողմում, իրենք ունեն տեսակետներ, բայց դրանք շատ վաղ շրջանում են, այսինքն ասել, որ կա ներդրումային առաջարկ, մի քիչ ավելի շատ կլինի, քան հարցի կարգավիճակը ներկայում, բայց այն քննարկումները, որոնք իրականացվում են, գտնվում են բավականաչափ մասնագիտական հարցում, այսինքն խոսող կողմը այդ ծրագրի օգտին տիրապետում է եւ տեխնոլոգիական եւ կազմակերպական հստակ։ Որ ընկերության հետ են բանակցությունները չինական, բայց որ ընկերության։ Չինացների մասին չէի ես խոսում եի հարց այդ կազմակերպության մասին, չինացների մասին տեղեկացված չեմ, գիտեմ, որ իրենք նույնպես հնարավոր հետաքրքրություն ունեն, թե մանրամասները ինչպեսի կեն նախարարություն կնարկված չէին։ Չեք կարծում, որ սնգահանգության գործընթացը պետք է կասեցնել, պարոն Խաչատրյան։ Պետությունը պատրաստ է քննարկել տնտեսության զարգացման բոլոր նախաձեռնությունները, միայն այն հիմքով, երբ որ դրանք իրատեսական են։ Եթե նաև հիմքը շատ զգայուն հարց է։ Պարոն նախարար, չեք կարծում, որ պետք է սնանկության գործընթացը կասեցնել, որովհետև մինչև բանակցում եք, այնտեղ գործարանը արդեն քարքարիչի մեջ։ Սնանկության գործընթացը իրականացվում է օրենքով ստանդարտ կարգով, կան պարտատերեր, կան դատարանի որոշմամբ նշանակված կազմակերպիչներ, այդ սնանկացման վարույթը սպասարկող։ Պետք է կասեցնել, թե չպետք է կասեցնել, դատարանը պետք է որոշում կայացնի կողմերից մեկի նախաձեռնությամբ։ Բայց պետք է կառավարությունը պետք է դիմի, եթե միտքը ները, որոնք ես այլ կերպ պատասխանեցի հարցին, տեսեք, կառավարությունը վերագործարկել, թե չվերագործարկել, հարցը կարող է քննարկել այն պայմաններում, երբ որ արդյոք առարկայական հստակ հաշվարկելի եւ գնահատելի ծրագիր։ Մենք դեռևս այդ փուլում չենք։ Հարցի պատասխանը դա է։ Պարոն Խաչատրյան, նախարարությունը տրվել են փակ իրավիճակներ երեք մասից։ Առաջինը, ինչպես բոլոր պետական կառույցները ունեն մեն տարվա ընթացքում աշխատավարձի ֆոնդի օգտագործված միջոցներ, դրանք եթե այսպես պայմանական ստացվեն, եթե 8 հաստիկ է նախատեսված, բայց 6 հաստիկ է նախատեսված, կարող է վերջինը 2 հաստիկ ավան նախատեսված կնայողությունը օրենքի ուժով կարող է որպես պարտիզանչեր ուղղել աշխատած անձնաց։ Եվ ինչ գումարի սահմաններում են հասել մինչև ամենաշատը։ Մինչև սպասեք հարցի պատասխանը։ Երկրորդը եղել է նա, որ ինչպես բոլոր պետական կառույցները ծրագրային քննարկումներ են ունեցել, եւ մեկ աշխատավարձի ֆոնդի չափ, ես կարծում եմ, որ դա նույնպես բոլոր գերատեսչություններում եղել է, 13-րդ աշխատավարձը նաեւ պայմանական։ Գնացնա, այո, չի եղել որևէ մարդ հավաքարից մինչև բոլորը։ Իսկ մի քանի միլիոն դրամ է այլն։ Միլիոնը երկրորդն է դարձնալու, պարոն Խաչատրյան, թե պետք է դա սկսվի։ Դա շատ գայուն հարց է, ես ձեր հարցին դիտեք այսպես պատասխանեմ, հա։ Իմ անձնական կարծիքը նա է, որ պարգևավճարը խրախուսանքի միջոց է, եթե քերթերային անձանց, ովքեր ավելի արտադրողական են, ովքեր ավելի ակտիվ մասնակցություն ունեն աշխատանքային գործընթացներում, բայց նախարարությունում կան ղեկավարներ, ովքեր իրենք են որոշում, թե ինչպես պարգևատրել իրենց աշխատակիցներին, իրենք հակված են ավելի համամասնական ուղղություններին։ Եթե ընդհանուր պատկերը դիտարկենք նախարարության, նա ավելի շատ համամասնական է եղել, քան թե ըստ հրապարակի։ Այսինքն մոտեցումներում եղել է համահավասարության մոտեցումը առավելապես։ Կամ համաչափության։ Կամերային է, Դայրիջան ի՞նչ է լսածը։ Հիմա առավելևս կան հազարավոր քննադատություններ, որ ներդրումները առումով նվազում են։ Հստակ առաջարկներ կան, նայեք տեսախցիկ։ Միշտ հստակ միշտ հստակ առաջարկություններ կան։ Գիտեք, ներդրումների մասին պետք է ավելի
հավասարակշռված սպասումներ ունենալ եւ նաեւ քննարկումներ ունենալ։ Ներդրումները այո, անպայմանորեն կայունություն են սիրում եւ հիմա կա կայունություն եւ ես կարծում եմ, որ դա շատ նպաստավոր է լինելու առաջկա ամիսներին ծրագրերի առաջխաղացման հարցում։ Նոր ծրագրերի մասին խոսքը անպայման։ Իրենք նաև ժամանակ են պահանջում, այսինքն ցանկացած ներդրումային նախաձեռնություն իր քննարկման պահից մինչև իրականացման ավարտի պահը ասում է որոշակի ճանապարհ, դրանք շատ տարբեր փուլերում են գտնվում, ունեն շատ առանձնահատուկ հարցեր, որոնք վերաբերում են նաև առանձին դեպքերում կառավարության անելիքներին։ Դուք հավանաբար հետևում եք կառավարության նիստերի օրակարգին և տեսնում եք, որ այնտեղ չեն լինում երեթե օրեր, երբ որ 2-3 ներդրումային ծրագիր չքննարկվի կառավարության նիստում և դրանք չաջակցեն կամ մաքսատուրքերից ազատման կամ ավելացված արժեքի հարկի հետաձգման արտոնություններից պատրաստականություն կա, այնուհետև սպասում ենք։ Մենք կարծում ենք, որ ամեն ինչ ճիշտ ընթացքի մեջ է։ Մենք ժամանակ առ ժամանակ երկու բան կա, հա, մեկը մակրո թվերը, որոնք գալիս են վիճակագրական ծառայության հրապարակումներից, մյուսը այն տեղեկություններն են, որոնք նախարարությունը ժամանակ առ ժամանակ հրապարակում է կառավարություն ներկայացված ներդրումային ծրագրերի առնչությամբ, որովհետև որպես լիազոր մարմին տիրապետում է նաև անցյալ ընթացքում հարկային արտոնությունների համար դիմաց ծրագրերի բովանդակության տեղեկություններին։ Համապատասխանաբար երկուսն էլ կան, երկուսն էլ վկայում են, որ հետաքրությունը շարունակում է լինել բարձր և լինելու է ավելի բարձր։ Տնտեսական հեղափոխությունը մեկնարկել է, այո, տնտեսական հեղափոխությունը մեկնարկել է այն պահից, երբ որ կառավարությունը վարչապետը և կառավարությունը հաստատել և վերահաստատել են, որ այլևս բոլորն ազատ են իրենց գաղափարները ծրագրերի իրագործելու հարցում, և կառավարությունը պատրաստ է ամենայն աջակցություն ցուցաբերել, որպեսզի այդ ծրագրերն իրականացվեն անխափան և անխոչընդոտ եղանակով։ Իսկ ինչ ժամկետներում ավարտվի հեղափոխությունը չպետք է ավարտվի, հեղափոխությունը պիտի շարունակվի և դա սպասելի արդյունք։ Սոսյալ Խաչատրյան, արտահանման ծավալները տարվա 0%-ը հա նվազեցվեց 0.25%-ից։ Դա միշտ դրական է, դա միջային ճնշումների չի բերի մտահոգություն չկա, որտեղ մասնագետներն ասում են կհանգստի դատական։ Գիտեք, կենտրոնական բանկն է իրավասը պատասխանել այդ հարցին, դու գիտեք, որ մեր կենտրոնական բանկը շատ պրոֆեսիոնալ որոշումներ է կայացնում, վկայությունը վերջի տարիների մակրոտնտեսական կայունությունը, գնաճը գտնվում է կառավարելի միջակայքում, եթե մի քիչ էլ բարձրանա փաստի համեմատ, դա նույնիսկ խրախուսելի է, որովհետև չափավոր գնաճը խթանում է տնտեսական ակտիվությունը։ Պարոն Խաչատրյան, արտահանման ծավալները նվազել են տարեվերջի տվյալներով և չեն նվազել, արտահանման ծավալները աճի հարցում նվազում կա 8%-ը տարվա արտահանման ծավալները նվազել են, ճիշտ չեք ձևակերպում, որովհետև արտահանման ծավալները 2017 թվականի համեմատությամբ նոյեմբեր ամսվա վերջի դրությամբ աճել էին 11%-ով, մոտավորապես 10-ից բարձր, դա աճ է և բավականաչափ տպավորիչ աճ է։ Տարեկան արդյունքները կամ տարեկան արդյունքների 8%-ը մոտավորապես 2-ից, ես չգիտեմ, այսօր կարծեմ կարողակա կամ չկա, դեռևս պաշտոնական վիճակագրությունը ամփոփված չի։ Նախորդ տարվա համեմատ, եթե համեմատորը լինենք, ցածր է, որտեղ նախորդ տարվան 25%-ը հա։ Ճիշտ եք միանգամայն, բայց կառուցվածքն է փոխվել։ Ինչի արդյունքում, ինչով է պայմանավորված, հա, այս ուսանողը։ Վերահանգային ոլորտում գիտեք, որ դա թարեց գործել թեղուտ կազմակերպությունը սկսած փետրվար ամսից և նա ուներ արտահանման կառուցվածքում զգալի ազդեցություն, համապատասխանաբար այդ բացակայող կտորը տնտեսության մեջ իր ազդեցությունը թողնում է։ Իսկ թեղուտը հույսկա որ կվերագործարկվի, ինչ փուլում է թեղուտի մասում։ Դուք գիտեք, մամուլում այդ հարցը բազմիցս քննարկվել է, բանկի հետ ունեն կազմակերպական հարցեր, որոնք որ օրենքով ստանված կարգով պետք է հասցվեն ավարտին։ Հարցը հույս կա, այո, հույս կա։ Որևէ բան իմ կարծիքով չի խանգարում, որ իրենց միջև հարաբերությունները պարզելուց հետո անցնեն դրական նորակառուցման։ Իսկ հաշվարկ կա վնասը, որքան կլինի տնտեսության թեղուտի չաշխատելը։ Դա շատ պարզ ցուցանիշ է, նախորդ տարվա ընթացքում 2017 նկատի ունեմ։ Իրենք արտադրած և արտահանած եղել են մոտավորապես 120, եթե չեմ սխալվում, միլիոն դոլարի արտադրանք։ Այդ չափով այս տարվա արտահանման կառուցվածքում ավելի պակաս է արտահանվել։ Այսինքն հավասար այլ պայմաններում դա կգումարվեր
աճին, հավասար այդ պայմաններում 10%-ը կլինի առնվազն 15%։ Մյուս ճյուղերով հնարավոր չի լրացնել այդ բացը, հա, արտահանման առումով։ Ամուսնարը դեռևս չէր արտահանել, որ մենք վնասը հաշվենք, այո, մենք ունենք գնահատականներ, թե եթե արտահանած լիներ, ապա դա որքան պետք է կազմեր, բայց եկեք եթերներով չխոսենք, երբ որ կաշխատի, կարտադրի, կարտահանի, այդ ժամանակ էլ կսկսենք հաշվել, ճտերը աշնան են հաշվել։ Սովորաբար տեղի ունենում հետերյալը, այն հետաքրությունը, որ առկա է ներկայում և իր հիմքում ունի քաղաքական փոփոխությունների առնչությամբ մեծ ոգևորության հիմքով, դա բոլորի ուշադրությունը հրավիրել է Հայաստանի ուղղությամբ, անգամ նրանց, ովքեր Հայաստանի տեղը գիտեին, բայց չէին մտածում, որ այստեղ որևէ բան կարող են անել, հիմա այդ քաղաքական, այսպես ասած, հետաքրության հարթակը տեղափոխվում է այն հարթություն, թե իսկ ինչ կարելի է անել տնտեսական հարաբերությունների բնագավառում, նախատեսվում են պարբերական ֆորումներ, այլ ինվեստիցիոն ֆորումներ, որտեղ կներկայացվեն հնարավորությունները, որտեղ շատերը չգիտեն հնարավորությունները, շատերը չգիտեն, ոչ միայն ես, այլ ինձ բոլոր գործընկերները, ովքեր դիազորությունների կոնկրետ բնագավառներում, հուշում են այն հնարավորությունները, որոնք առկա են Հայաստանի տնտեսության տարբեր ճյուղերում։ Բացի Տանզանիայից այլ հետաքրքիր երկրներից առաջարկներ եղել են հետաքրքիր բիզնես, օրինակ կոկորդիլասի հետ։ Ես թվում է ձեր հարցը իր մեջ մի քիչ անդուրժ բան է պարունակում, իհարկե։ Չէ, իսկապես հետաքրքիր երկրներից եղել են այլ։ Ինչ երկրներից։ Եվրամիության հետ բազմաթիվ շատ ծրագրերի համակարգումը, նաև ֆինանսական այսպես գրանտների դիմել է եւ այլն, կարծես թե ծրագրերից մեկով Հայաստանը բավականին Հարց ունի երկու կողմ, նախ Եվրամիության և Հայաստանի Հանրապետության ֆինանսական աջակցության ձևաչափը հայտնի է մինչև 2020 թվականը ներառյալ, դա հրապարակային թիվ է, գիտեք, որ կախված հաջողությունից կարող է հասնել մինչև 170 միլիոն եվրո, եթե չեմ սխալվում, և 150-170, այդպես եթե վերցնենք, միջինը 160, տարեկան մոտ 40 միլիոն եվրո սահմանաչափի շրջանակներում են գործում բոլոր այն ծրագրերը, որ Հայաստանում ունեն շահառուներ։ Այդտեղ դա մեծամասամբ տեխնիկական աջակցություն է, որոշչափով բյուջետային աջակցություն է, և երկուսն էլ իրենց հիմքում ունեն բարեփոխումների օրակարգ։ Այսինքն, եթե բյուջետային աջակցության դեպքում նախապես պայմանավորված փոփոխությունները, որոնք որ Եվրոպական միության պատկերացումներին բարեփոխումներ իրականացնելու հարցին են վերաբերվում, իրականացվում են ճիշտ ուղղությամբ և ճիշտ արագությամբ, այդ միջոցները հատկացվում են պետական բյուջեում այդ բարեփոխումների ընթացքն աջակցելու համար։ Ես ասի, որ կոնկրետ տեղեկությունների չեմ տիրապետում, բայց գիտեմ, որ այդպիսի քննարկումներ կան, բոլորը գիտեն, որ շուկաները արհեստական մենաշնորներով այլևս չեն կառավարվում, հետաքրքրված են համապատասխանաբար, և եթե ոչ այսօր, ապա առաջիկայում վստահաբար կլինեն նոր խաղացողներ։ Դա կլինի ձեր հարցի պատասխանը։ Արդեն բենզինի շուկայում միջազգային գները ազդում են Հայաստանի գնի վրա, որովհետև տարիներ շարունակ այդպեսի միտում էր նկատվում, որ Հայաստանում կարծես առանձին կյանքով են բարելի գինը։ Կարող ենք ասել, որ վերջին շրջանում նկատում ենք գնի նվազեցում, դրա մի մասը անպայման պայմանավորված կլինի միջազգային շուկաների գների փոփոխությամբ, մի մասը հավանական է այն սպասումներով, որ ներկայում մրցակցությունը ավելի բարձր է և ավելի ազատական են շուկաները, համապատասխանաբար ներկա բոլոր մասնակիցները իրենց հնարավոր ռեսուրսը պիտի օգտագործեն խելամիտ գին առաջարկելու հարցում, որպեսզի մնան շուկայում։